Հաջորդ տարվա բյուջեով ևս թոշակները չեն բարձրանալու։ Վարչապետն ասում է, որովհետև որ 10 հազար դրամ բարձրացնենք, չեն իմանա՝ ինչի վրա ծախսեն, կմտնեն դեղատուն, կգնեն այնպիսի բաներ, որ իրենց պետք չէ։ Համաձա՞յն եք այդ մտքի հետ, որ դուք ծախսելու տեղ չունեք ու ձևը չգիտեք։ Խի էդ կանագրագետը թոշակառուն չի իմանա որտեղ ծախսի։ Կոմունալնին կմուծի, ադամները կփոխի։ Էդ շատ սխալ բաներ անում, շատ սխալ։ Տուր իմ փողը, ոնց ուզում եմ, նենց ծախսեմ փողը։ Թոշակառուն իրանից էլ լավ գիտի ոնց ծախսի փողը։ 36 հազար դրամն էդի փողը, մուծումն են ինչքանը, ոնց մենք անկրագետ ենք, ինքը գրագետ ա, ինքը կարա փող ծախսը, մենք չենք կարա փող ծախսի։ Թող էդ էլ վերցնի իրեն։ Ես 10 հազարով ինչքան ժամանակ փող հավաքեմ, որ օրինակի համար աչքս կատարակտ ա, վիրահատեմ։ Ավելի լավ ա թող բուժումը ձրի լինի, քան թե թոշակը 10 հազարով բարձրանա։ Ինձ օրինակ ձեռ ա տալիս տենց։ Անջախ շտրաֆներ ենք տալի։ Կես մահացած է, կես էլ չկան, ինվալիդ։ Ասում են, բաս կտրում են, թոշակն են ավելացնում 10 հազար։ Դրանով կապրես, լուսի տաս, գազի, ջրի փող։ Իմ ջեբ, ասես, փող կա, ես չգիտեմ ինչ անեմ։ Գիտեմ, չէ, ինչ համար է, մեկ ինչ պիտի անեմ։ Բայց այդ ոնց եմ բարձրացնում է թոշակները։ Եթե խանութ մտնում ես, խանութ բան չի ուզում քարտով վճարել, էդեղա բարձրացնել ամոթ։ Ավելացրած հետ վերցնի վարկ մուծի Եվրոպային։ Ոչ չի գիտի, լավ լավ գիտե։ Ինչ թոշակ են տալիս, որ չիմանաս ինչի հարկը։ Տանը վարձս կի փակարම් չփակեն։ Այդ 10 հազար դրամը, այսինքն։ Հա, բացի դա, ինչ փող ա տալիս, որ թոշակի անցկացած մարդ որ կար։ Հիմա ես այս ժամանակ ուզում եմ աշխատեմ։ Հա, բայց գործ չկա։ Ասում ա, ոչ, 65-ից բարձր ես։ Հետո այդ ստացած փողը որ տալիս այդպես էս պետությունը, ու կարող ենք յոլա գնանք, չէ՞։ Հերիք չի, դա այդ փողը հերիք չի։ Ու կարամ չկապրենք։ Տանա բացի, էն ինչ որ արել ա մեր նկատմամբ, Ղարաբաղ նկատմամբ արել ա։ Ես դա ասում չեմ։ Ես ուզում չեմ լի բարձրաձայն ինչ որ բառ ասեմ։ Կներեք։ Հայերի բարձրանալ չէ, դի սուտ բան ա։ Ինչ արին, 10 հազար ինչ որ բան արին, 10 հազար բան է գալի։ Հա, դե Փաշինյանի դու այդ 10 հազար դրամով խանութ կմտնի։ Փաշինյանը, որ ասում է թոշակառուները իրենց 10 հազար ինչի վրա ծախսեն, դու ինչի վրա ես ծախսում։ Դու իրավունք ունես փող ծախսելու, թոշակառուն իրավունք չունի փողը ծախսելու։ Էդի լավ չէ, որ թոշակներ, թոշակներ չբանցնա։ Ունկա ես մենց կնիկ իմ թոշակով է կապրիմ, որ չբանցնիմ ալ կապրիմ։ Մեկ տղեմ ունիմ ինվալիդ է, մեռնիմ ճանիտի։ Բա իմ ալ ապրիմ։ Ասա տվեք, ինչ է, ույ ներողություն, ինչ ենք անում, քո ինչ գործն ա։ Թոշակով մենակ կարելի է չմեռնել։ Ուրիշ ոչ մի բան։ Ոչ կարաս կոշիկ անես, ոչ կարաս կուրտկա անես, ոչ գլխարկ անես։ Մենակ չմեռնես։ Այդ թոշակով։ 45 հազար դրամ, 45 հազար դրամով կարելի է ապրել։ Ծախսենք մենք ուտելիքի վրա, բանի վրա, մեր լուսի, գազի վրա, հողամասի, նալոկի բանի վրա։ Թոշակառուին ինչ ա տալիս, հələ որ չիմանանք ինչի վրա ծախսենք։ Ինչ են տալիս, բայց թոշակը Ղարաբաղ էս եկալ կտրալ են։ Չկա։ Ինչ է ցա, որքան տամալ են, գոնե այնքան թողար մնար։ Դու լուրջ պետք է լսել։ Փաշինյանի խոսքը ո՞րն ա ճիշտ, որ ինքը ասում է ճիշտ է։ Եթե կար նորմ 55-ից 60, դա է։ Փաշինյանը ասածը ոչ մի բան ճիշտ։ Երեկվա սովածները հիմա գումար անգե ձեռը, հիմա կպատառվել է, ով ա զիկնությունը։ Նա չի իմանում, օրինակ իր աչքերն է, չէ՞ որ հուշակարու չի իմանա, ինչ ոնց ծախսի 10 հազար դրամ։ Դա մի միլիոն դոլար չի, դա 30 միլիոն դոլար չի, միլիարդ դոլար չի, չի իմանա։ Ծրագիր պետք է։ Գոռով ինքը մեկը ծերը ծերին հասցնում, ու հետո էլ ասում է որ սե։ Նա չի իմանում ինչ է ասում։ Յուրաքանչյուր մի բան ինքը որ ասում է, ինչ որ մի շոու է սարքում, որ ժողովրդին իրա նման, կան իրա նմաններ տոկոսային հարաբերությամբ, որ իրա նմաններին շեղում է, կամ ինչ կերակուր է տալի, որ խոսա, որ տեսակ որ ասեց։ Մտի սուպերմարկետը նայ գները։ Հələ գների նայում իմ թոշակին, ինչ թոշակին։ Թոշակին չեմ որ էդ բայի մարդ ա։ Ոնց թե չգիտի, թոշակառուն առանց էլ այնքան կոպեկներ ա, ոնց թե չգիտի որն է ծախս։ Նրանք հաշվում են մենակ հացը ուտի ու վсё։ Բայց կոմունալ ծախսեր կա, հեսա ձմեռ ա, գազ պիտի վառեն, բան, ինչով վառես։ Ոնց թե չգիտի ուր ծախս։ Ոնց չենք արա։ Դա արդեն մենք գիտենք, որ ինչ կանենք, ինչ չենք անի։ Բայց եթե խոս չեմ ասա, ասենք դե պիտի գնամ մի տեղ ռեստորան կամ եսի ու մի բանի վրա պիտի ծախսենք, էլի։ 10,000 դրամը ինչ ա։ Բա իրանց պարգևավճարները կրճատ են թոշակառուներին, էլի ավելացնեն։ Մեկ ա իրանք մեծ բարձր աշխատավարձ են ստանում։ Այդ չի հերիքում իրենց, որ պարգևավճարներն էլ ավելացնում են, թոշակառու են թողնում խեղճ թոշակառուները։ Ինչի չգիտեմ, միայնակ կնիկ եմ, թոշակով ապրող ես անեմ, կոմունալ մուծեմ, որ մի քիչ տաքանամ, ուտելու կտամ։